Մազաթափությունը դա ձեր օրգանիզմի ճիչն է։ Ես չունեմ երկաթ։ Երկաթ դեֆիցիտի ժամանակ ձեր օրգանիզմը ձեզ ազդարարում է այդ խնդրի մասին մազերի միջոցով։ Մազերը ստանում են թթվածին, հետևաբար սնուցում երկաթի միջոցով։ Այդ իսկ պատճառով, եթե դուք ունեք մազաթափություն, միգուցե դա հենց դա ձեր օրգանիզմի ճիչն է, որը ազդարարում է թթվածնի պակասը և երկաթի նույնպես։ Երբ երկաթը պակաս է, մազերը սկսում են ավելի արագ թափվել և դանդաղում է աճը։ Դրա հետևանքով նաև կարող է լինել մազերի ավելի թույլ, ավելի փխրուն և բարակելու հատկությունները։ Երբ երկաթը պակասում է, ձեր մազերը ավելի քիչ են սնուցում ստանում և ավելի արագ են թափվում, իսկ նոր մազերի աճը շատ է դանդաղում։ Հետևանքով կարող է լինել մազաթափություն և օջախային, և կարող է մազերը լինել բարակ և յուղոտ։ Ռիսկի խմբում են գտնվում այն կանայք, ում դաշտանային ցիկլը առատ է, կամ կրծքով կերակրող են և հետծննդային